Դիմադրություն շարժման բողոքի ակցիաների վերաբերյալ Ռադար Armenia-ն զրուցել է Պահպանողական քուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանի հետ։ Պարոն Հայրապետյան, դիմադրություն շարժման ներկայացուցիչները բողոքի ակցիաներ են իրականացնում Հայաստան ժամանող Արեմտյան երկրների ղեկավարների դեսպանների մոտ այսօր EL Մգրասնյակի մոտ էին, սակայն նույնքաները ճարեցին Հապկ պաշտոնյաների այցի դեպքում։ Այստեղ միտում տեսնում եք թե ոչ։ Ինչու է այդպես արվում։ Այդ այսպես կոչված շարժումը ռուսական քաղաքականության սպասարկուն հինգերորդ շարասյունն է Հայաստանում, առաջնորդվում է բացառապես ռուսաստանից ստացվող հրահանգներով, ինչպես 1920 թվականին մայիսյան ապստամբությունը բարձրացրած հայ բոլշևիկները, յەم միքանի ամիս անց ռուսական բանակի կազմում Հայաստանի վրա հարցակված եւ պետականությունը ոչնչացրած հինգ արցախցիները՝ Սարկիս, Կայսյան, Ասքանազ, Մռավյան, Սահակտեր Գաբրիելյան, Ալեքսանդր Բեկզատյան Իսահակ Դովլատյան եւ մեկսյունեցին Ավիս Նուրիջանյան։ Հիմա էլ սրանց է հրահանգված քաոտիկ վիճակ ստեղծել Հայաստանում, որովհետեւ այդ վիճակից օգտվելով Ռուսաստանը դյուրությամբ ու անխոչընդոտ կարողanak կատարել Թուրքիայի ու Ադրբեջանի արձև ստանցնած իր պարտավորությունները, ինչպես արեց 1920-21 թվականներին։ Անկախ Հայաստանի հսկայական տարածքների հաշվին, Կարսի մարզ, Սուրմալուի գավառ, Նախիջևան, Արցախ, վճառելով հարավկովկասյան իրարևտրում, ռուսները հրահանգлен նաև ցույցերանել բացառապես քաղաքակերտ երկրների դեսպանատաների ու պատվիրակությունների արժիվ, որเปզի հանրային ընդհագիտակցական մակարդակում վարկաբեկվի արևմուտքը։ Եմեր վերցին հույսը մնա ռուսական հակակաղաքակրթական Սայլին լծվելը։ Բնական է։ Նրանք երբեք չեն հանդգնի ցույցանել հապկի կամ ռուսական որևէ կառույցի ու պատվիրակության արժև, քանի որ իրենք չեն իրենց գործողությունների որոշողը, այլ Ռուսաստանը։ Հապկի առանց բացառությամբ բոլոր երկրներն արդեն իսկ ոչ միայն ասել են, որ Արցախն ադրբեջան է, այլև շնորհավորել են պատրաստում ադրբեջանի տարած հաղթանակը ու մեր հազարավոր զոհերը։ Դրան հակառակ հենց եվրոպական կառույցները, պետությունները եւ ԱՄՆ-ն եմ բացմիցս հայտարարել, որ Արցախի կարգավիճակի հարցը դեռ լուծված չէ։ Այս շարժումը մեր ազգային խայտարակության գագատն է։ 100 տարվա առաջվա պետականակորցանման կրկնությունը, անբարոյականությունը, պոզով-պոչով ճիլինում։ Նրանց այդ քայլերը որքանով են արդյունք տալիս։ Նրանց ցཁայլերը հուսանք արդյունք չեն տա, եւ մեր պետությունը չի կօգտանվի, նորից հայտնվելով ռուսաստանի գազում։ Ինչու՞, դա ոչ թե իրենց ապաշնորությունից է գախված, այլ քաղաքակրթական մեր դաշնակից արևմտյան երկրների օժանդակությունից եւ ուկրաինական արժանապատիվ դեմոկրատությունից, որը հյուսում է ռուսաստանին, ցույլ չտալով նրան իր գազանային ախորժակը ոչ միայն վերջ բացել նաեւ հարավային կովկասում newtechpureradar.com